Eduard Martiki Galustian. Ծնվել է 1975 թվականին Սիսիան քաղաքում, զինվորականի ընտանիքում, ունի 1 դուստր։ Արցախյան Գոյամարտի նվիրյալը հոկտեմբերի 1-ին կամավորագրվել է եւ մեկնել ջրականի ճակատ։ Վիրավորում ստանալով չի լքել Մարտի դաշտը, հայտնվելով շրջապատման մեջ թշնամուն չի անձնվել։ Հոկտեմբերի 6-ին, որպեսզի գերի չընկնի, պայթեցրել է իրեն նռնակով, բրկելով զինակիցներին։ Զոհվել է քաջի մահով, չիմանալով իր ազատագրած Շուշիի, Հադրութի, Քարվաճարի մոտալուտ անգման մասին։